ոնց Սովետը քանդվեց Ղարաբաղից, ամենց այդ աշխարհն է քանդվելու Ղարաբաղից։ Ոչ ոք իրավունք չունի ուրիշ մարդու վրա կիրանալ։ Մութ, ցուրտ ու դատարկ սառնարաններով Արցախի ահազանգում են միջազգային հանրությունն ինչու պատժամիջոցներ չի կիրառում ընդդեմ Ադրբեջանի։ Միայն անհասկանալի կոչեր են զայրանում Ստեփանակերտցի Գայանե Արստամյանը, շեշտելով իրենք Արցախի ադրբեջանացմանն ընդդիմանալու են, հագենալով առանց սննդի, տականալով առանց գազի։ Իրանք իմ տերից չեն։ Ես եմ որոշում, որտեղի քաղաքացի եմ լինելու, իմ Պապու հողում։ Ստեփանակերտում ու Արցախի շրջաններում այսօրվանից էլ գազալցակայանների աշխատանքը դադարեցվեց։ Խողովակներում մնացած գազը տրամադրվելու է միայն հիվանդանոցներին։ Ադրբեջանը շարունակում է փակ պահել Արցախ մտնող գազատարի փականը եւ թույլ չի տալիս վերականգնել էներգամատակարարումը։ Օրը 6 ժամով հոսանքն անջատվում է, իսկ դրսում ծմերը։ Նամանավաց Ստեփանակերտը ինքը ադապտացված է գազային տաքացիչներով, որպեսզի տները տաքացվեն, եւ տները, եւ հիմնարկները, եւ դպրոցները, հիվանդանոցները բոլորը գազից են կախված, եւ դա շատ ավելի ծանրացրել է ժողովրդի վիճակը։ Գանե Արստամյանը մտածում է փայտե վարարան տեղադրելու մասին, եւ որเปզի հետագայում էլ իր բնակարանի ջերմաստիճանն Ադրբեջանի կմահաճուկից կախված չլինի, պիտի արևային կայան տեղադրի ու իր խոսքով ապահովի իր էներգետիկ անկախությունը։ Լեռնային գոտի եկնենք, անկախություն բանից տներում ծուրտ, այո։ Նա մանավատ, եթե ունեք ծերեր, ունեք, դեռ խի, ասենք, ոչ ծերերն են մսում, ծուրտ, այո։ Ջերուցման սննդի բացակայության պատճառով արցախցի ոչ մի երեխա դպրոց մանկապարտեզ չի գնում։ Հովարային անջատումներ, գազի բացակայություն, կտրոնով տրամադրվող մի քանի տեսակի մթերք միայն։ Կյանքն այսպիսին է Արցախում շրջափակման 44-րդ օրը։ Մարդան 3 երեխաների հետ անցնում է սուպերմարկետների դատարկ ցուցափեղկերի միջով, խանութից դատարկ էլ դուրս կգա։ Երեխաների հետ շատ դժվար է։ Կարելի ասած, առնում ենք, գնում ենք այն ամենը, ինչ որ նախատեսված է տալոների մեջ։ Ավելորդ բան չկա գնելու, երեխաները անընդհատ պահանջում են, ուզում են, դե բացատրում ենք, որ ժամանակի հարցը։ Բանջարեղենը, մրգերը, դրանք շատ ահավոր է, որ չկան։ Դե երեխայի համար տակդիրն է, որ շատ դժվար եմ գտնում։ Ընդհանրապես ասում են հատով են տալիս։ Անպտուղ որոնումների մեջ է նաև Լուսավարդ Զաքարյանը, չգիտի հաշմանդամությամբ ապրող որդուն ինչ տանի, մթերք չկա, հիգենիկ պարագաներն էլ անհետացան։ Հիգենայի պարագաներից սկսած, այն վերասման բանջարեղի, միր բանջարեղի, ամեն ինչավ ես էլ են մանավանդեն հաշման թամ տղած, ամեն ինչը օտում չի։ Կտրոնային համակարգից արցախցիները հիմնականում չեն դժգոհում։ Պրինց, մակարոն, հնդկաձավար, ձեթ երաշխավորված տալիս են, մնում է դիմանալ հերթերին։ Շատերի տներում պահածոներ կան, շատ հարմար է փլավների համար։ Բանջարեղենի ամբողջ տեսականում փոխարինում է դդումը բազմազան մրգերին՝ նուրը։ Նուրն է մեր, որը պիտի ասենք տանեին վաճառքի, չեն հասցրել, հիմա նուր եք ուտում, հիմա էլ նուր կուտեք, ինչ ա եղել։ Մսամթերքի խնդիր չկար, բայց շրջափակման 7-րդ շաբաթում հավի ու տավարի մսի դեֆիցիտ է առաջացել։ Տեղական արտադրողներն անասնակեր չեն գտնում, որովհետև այդ կերն էլ Հայաստանից Լաչինի միջանցքով էր Արցախ հասնում, իսկ միջանցքը փակ է։ Ճիշտ է, հիմա այդտեղ ադրբեջանական դրոշներն ու բնապահպանական պաստառներն ավելի շատ են, քան բուն ցուցարարները, բայց միևնույն է, ճանապարհը բացվում է միայն ռուս խաղապահների մեքենաների համար։ Նաև երբեմն այդտեղով կարմիր խաչի մեքենաներն են անցնում։ Այսօր առավոտյան Ստեփանակերտից 11 հոգի հենց կարմիր խաչի մեքենաներով շարժվել են դեպի Հայաստան, միանալու իրենց ընտանիքներին։ Նույն մեքենաներով այստեղ մնացած 10 արցախցի է տուն վերադարձել։